Զատված է Բաքվի ոչ պաշտոնական խոսափողի խմբագրի եւ Իրաքի Երբիլի քուրդ բնակիչի երկխոսությունից։ Երբիլի քուրդը ըստ նկարագրության ժպտալով ասում է, որ Ռուսաստանի օգնությամբ է ախտել Բաքուն։ Մինչ Էլնուրը փորձում է նրան համոզել, որ հայերը գալու են ու քշեն քրդերին իրենց բնակավայրերից։ Երբիլի քուրդը գիտե, որ Հայաստանի դեմ ռազմական արշավը եւ այդ պատերազմի կարգավորումը նախաձեռնել եւ իրագործում է Ռուսաստանը։ Խոսափողն էլ գիտե, որ մեծ մերձավոր արևելքի շրջանը ներառյալ Մերձկասպեն արևմուտքը հայերի պատմական եւ քաղաքական բնորանն է եւ դրա վրա կառուցում իր կեղտոտ քարոջությունը։ Իսկ ինչ գիտեն հայերը, նոյեմբերի 9-ի ժամանակավոր նահանջի վերաբերյալ թողտով պարտության եւ կապիտուլյացիայի վերածելուց, ողբից, տարիներ շարունակ իրենց գլխին թափող քարոջական աղբից եւ անհետեցություններից բացի։ Ցապարների ցեղապետը օրերս Բեռլինում, հաղթելով քաղաքական դիվանագիտական էթիկայի նորմերը, բացել էր գազշոտ բերանը Հայաստանի դեմ հաղթանակի եւ հայրին կզացնելու մասին, որ հայրն այսուհետ պետք է լինեն այդ վիճակում, մինչեւ պատմական ասպարեզից իսպառ վերանալը։ Շատերն են նկատել, որ ցապարների ցեղապետի պահվածքը եւ հիստերիկ ռետորաբանությունը նման չէ աղթողի, եւ ինչպես Նիկոլն է պարբերաբար կանչում իր խաղության ծողրուխուն, այնպես էլ ցեղապետն է պարբերաբար իր իրավտագիտությունը հայտնում Իսրայելին, Ռուսաստանին, Թուրքիային։ Հաղթանակի համար պարտությունը մեկ տեր ունի, հաղթանակը մի քանի։ Այս հայտնի խոսքը տվյալ դեպքում լիարժեք արտահայտում է իրավիճակը։ Ալևի նման պահվածքը բացատրություն ունի Հայաստանի դեմ հաղթանակը չափից ծանր բեռը Բաքվի համար, նույնիսկ այդ երակի աջակցությամբ, որոնք ներկայում հայտնվել են ներքին ու արտաքին լուրջ բարդությունների առջև։ Հաղթանակի կավորներն էլ ուրաց տեսք ունեն, հյուսիսայինը սեղանից է բռնվում որջընկնի, ահով սպասելով իր նմանակի հրաժարականի հայտարարությանը։ Հարավային ամենօրյա ռեժիմով փորձում է արդարացնել իր ճողջիմ գործակալությունը, կորցնելով լեգիտիմության մնացորդները։ Ալևի հաղթանակի իրաշխիքը բացառապես Հայաստանում է, այսյան կողմում։ Իրաշխիքը Հայաստանի ՀՊԿ-ական ագենտուրային իշխանությունն է, որի ղեկավարն ամենօրյա ռեժիմով կարոզում է Բաքվի քաղաքական, ռազմական, դիվանագիտական ամենազորությունը եւ հայտարարում, որ Բաքուն ինչ ասի պետք է համաձայնվել, որ պետք է հրաժարվել հայկական իրավունքներից, տարածքներից, ինքնությունից, ինստիտուցիոնալացնելով անվտանգության ու արտաքին քաղաքականության ոլորտների ջախջախումը։ Իրաշխիքը ՀՊԿ-ական իշխանության, նրա արտախորհրդարանական սազանդարտների եւ նրա ռուսանապաս հենակնդիմադիրների կոնսենսուսն է հայկական իրավունքներից, տարածքներից ու միջազգային քաղաքական դերակատարությունից հրաժարվելու։ Ռուսական միֆական պլանի արտաքին հնարավոր աշխատությունը կանխելու շուրջ իրաշխիքը Կոպերնիկյան խորհրդարանն է, ՀՊԿ-ական մեծամասնության ու նրա հենակնդիմադիր դաշինքների ակադրամիասնությամբ, որի խնդիրը երկրի թիվ 1 քաղաքական մարմնում ազգային հիմնախնդիրների շուրջ քննարկումների ու կարևոր որոշումների ընդունումը բացառելն է։ Բաքվում ի տարբերություն Հայաստանի, գիտեն իրենց հաղթանակի իրական արժեքը եւ հայկական իրավունքների առելի ներուժի մասին։ Ցեղապետի հիստերիա հիմքը հենց այս իրողության գիտակցումն է։ Մենք ոչ թե Թուրքիայից հողեր ենք պահանջում, այլ պահանջում ենք, որ Սերգեյ Լավրովի հայտարարությունը իրար է խառնել ոչ Թուրքիան։ Բրավո։ Live27media.com-ը գրում է. Ինչ վերաբերում է Թուրքիայի հանդեպ հողային պահանջներ ունենալուն, ուրեմն եթե խնդրին տանք ճշգրիտ իրավական ձևակերպում, ուրեմն մենք ոչ թե Թուրքիայից հողեր ենք պահանջում, այլ պահանջում ենք, որ Թուրքիան վերջ դնի Հայաստանի Հանրապետության տարածքի մի մասի անօրինական բռնազավթմանը։ Այդ տարածքը որոշվում է ոչ թե պատմությունով, այլ տարածքի հանդեպ արկաօրինական հայկական դիտքով։ Այսպես նախկին Օսմանյան կայսրության Վանի, Բիթլիսի, Էրզրումի ու Տրապիզոնի նահանգների համապատասխանաբար 63, 66, 100 և 75%-ի տարածքը դե յուրե պատկանում է Հայաստանի Հանրապետության ոչ թե այն պատճառով, որ դրանք եղել են պատմական հայկական հողեր կամ ցեղասպանություն է եղել, այլ քանի որ դրանք չնայած Թուրքիայի կողմից դրանց 1920 թվականի բռնազավթմանը մինչ օրս կրում են Հայաստանի Հանրապետության իրավական դիտխոսը։ Դիտխոս, որը նախ 1920 թվականի ապրիլի 26-ին ավելի քան 50 երկրների անունից ճանաչել են Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան եւ Իտալիան, ուրեմն ԱՄՆ-ն մեծ կնիքով ու նախագահ Վիլսոնի ստորագրությամբ վերահաստատել եւ ուժի մեջ է մտել 1920 թվականին նոյեմբերի 22-ին, իսկ հետո վերահաստատվել է Լոզանի 1923 թվականի հուլիսի 24-ի պայմանագրի 16-րդ հոդվածով։ Սերգեյ Լավրով։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները խոչընդոտում են Թուրքիայում $20 միլիարդ արժողությամբ ատոմակայանի կառուցմանը։ Slim.am-ը գրում է. Արևմուտքի պատժամիջոցները Ռուսաստանի դեմ, որոնք սահմանվել են Ուկրաինայում գործողությունների համար, խոչընդոտում են Թուրքիայում $20 միլիարդ արժողությամբ ատոմակայանի կառուցմանը։ Այս մասին հաղորդում են ամերիկյան լրատվամիջոցները։ Խոչընդոտի հիմնականում հանդիսանում է մասերի մատակարարումը, ինչը և ստիպում է հետաձգել նախագիծը, որն ակնկալում է, որ բավարարել Թուրքիայի
էներգետիկ արիքների մոտ 10%-ը։ Պաշտոնյաներից մեկն հայտնել է, որ կայանի 4 ռեակտորներից միայն մեկն է գործարկվելու մինչև 2023 թվականը երկրի 100-ամյակին նվիրված միջոցառումների շարքում։ Նշենք, որ Ռեջեփ Թայիփ Էրդողանը փետրվարին հայտարարել էր, որ հաջորդ տարի երկու ռեակտորները միանալու են ցանցին, որը անհնարին է արդեն։ Անկարան եւ Մոսկվան քննարկում են պոտենցիալ խնդիրներ, ինչպիսիք են սարքավորումների ձեռքբերումը, որոնք պետք է ապահովեն երրորդ երկրներից կապալառուի Ռուսաստանի պետական վերահսկողության տակ գտնվող Ռոսատոմ կորպորացիայի կողմից, ասել է թուրք բարձրաստիճան Ջան Պաշտոնյան, որն անմիջականորեն մասնակցում է շինարարությանը։ Ռոսատոմն հայտնել է, որ գործարանի համար սարքավորումների արտադրությունն ու առաքումը կատարվում է ժամանակացույցի։ Ծրագիրը ֆինանսավորվում է ռուսական Սբերբանկի կողմից, որի նկատմամբ ԱՄՆ-ն ու Եվրամիությունը պատժամիջոցներ են կիրառել։ Ռուսաստանի Դաշնության պատգամավոր Միխայել Դելյագինը հայտարարել է, որ Ռուսաստանը պետք է հարված հասցնի Ադրբեջանի նավթային արդյունաբերությանը։ Yerevan Times.com-ը գրում է. Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Միխայել Դելյագինը Ռոսիա 24 հեռուստալիքի 60 րոպե հաղորդման եթերում կոչ արել խստորեն եւ միանշանակ պատժել Ադրբեջանին, կամ ինչպես ինքն է անվանել թուրքական վստահված անձին, Լեռնային Ղարաբաղում իր գործողությունների համար, եւ հարված հասցնել Ադրբեջանի նավթարդյունաբերությանը Արցախում հարձակման համար։ Միխայել Դելյագինը խոսքով մեծ վտանգ է նաև սպասվում Բաքվից, քանի որ ադրբեջանցիները խախտել են հրադադարը Արցախում։ Բաքուն պաշտոնապես հայտարարեց, որ իրենք չեն լքել օկուպացված տարածքները, ուստի ամերիկացիների տվյալ դեպքում Թուրքիայի, ավելի ճիշտ թուրքական վստահված անձանց կողմից, արբանյակների այս ագրեսիվ քաղաքականությունը իրական վտանգ է ներկայացնում։ Սա պետք է պատժվի խիստ եւ միանշանակ։ Ինչու է մեզ պետք Ադրբեջանի նավթարդյունաբերությունը։ Մենք նրա կարիքը չունենք, դրանք պետք է խոցել։ Եթե մարդիկ խոսքերից չեն հասկանում, հավանաբար ստիպած կլինեն հասկանալ գործից, ասել է Ռուսաստանի Դաշնության պատգամավորը։ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Եթե չվաճառեք կործանիչները մեզ, ապա մենք, Yerevan Times.com-ը գրում է. Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին։ Նրա խոսքերով, եթե ամերիկյան կողմը Թուրքիան չվաճառի արդիականացված F-16 կործանիչները, Թուրքիան կդիմի Ռուսաստանին։ Միացյալ Նահանգները միակը չեն, որն աշխարհում ռազմական ինքնաթիռներ է վաճառում։ Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան եւ Ռուսաստանը նույնպես վաճառում են, ասել է Էրդողանը։ Վաշինգտոնն ու Անկարան ամիսներ շարունակ բանակցություններ են վարում, փորձելով լուծել կործանիչների հետ կապված վեճը։ Հիշեցնենք, որ Մադրիդում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ ունեցած հանդիպումից հետո հայտարարել էր, որ պետք է F-16-եր վաճառեն Թուրքիային։ Անհրաժեշտ է, որ Կոնգրեսը հավանություն տա, մենք դա կարող ենք հաջողել, ընդգծել էր նա։ Իսկ ավելվաղ Twitter սոցցանցում Թուրքիայի համար կործանիչներ չկան հեշթեգով արշավ էր սկսվել ԱՄՆ-ի կողմից Թուրքիայի F-16-եր կործանիչները վաճառելու դեմ։ Թուրքական պետական հեռուստատեսության փոխանցումը արշավին աջակցում են այնպիսի խմբեր, ինչպիսիք են Հելենա ամերիկյան առաջնորդության խորհուրդը, ամերիկյան հայդատի հանձնախումբը, Կիպրոսի համար արդարադատության միջազգային համակարգման կոմիտեն եւ այլն։ Ռուսաստանի Դաշնության հետ բանակցությունները առայժմ հնարավոր չեն, նրանց ոչ ադեկվատ դիրքորոշման համար, Վլադիմիր Զելենսկի։ Պատերազմն ավարտելու վերաբերյալ բանակցությունները Ռուսաստանի Դաշնության հետ առայժմ հնարավոր չեն, քանի որ ռուսական կողմը չի կարող ադեկվատ դիրքորոշում ձևակերպել։ Այս մասին հայտարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Մենք ցանկանում ենք ավարտել պատերազմը, բայց տարածքի հնարավորությունները փոխվել են։ Հասարակությունը չի ցանկանում խոսել հաբեկիչների հետ, ասել է նա, հավելելով, որ վստահություն չկա, որ ռուսական կողմը կկատարի իր խոստումները։ Ինչպես նշել է Զելենսկին, նախանրաժեշտ է, որ Ռուսաստանը հեռանա ուկրաինական տարածքներից եւ դադարի իրեն պահել որպես ահաբեկիչ։ Այդ դեպքում կարելի է խոսել դիվանագիտական միջազգ բացելու մասին։ Հայաստանի հարցով միջազգային առաջին ուղիղ մեղադրանքը Ռուսաստանին, հաջորդ քայլը, լրագիր կետեմը գրում է։ Ֆրանսիայի ԱԳՆ-ախարար Կարտին Կոլոնան հայտարել է, որ Հայաստանի միջազգայնորեն ճանաչված տարածքում տեղի ունեցած իրադարձությունները բացահայտեցին Ռուսաստանի անկարողությունը հանդես գալ որպես իրավարար, ինչը նա բացառիկության կարգով հավակնում էր 20 թվականի պատերազմից հետո, ասել է նախարարը։ Ռուսաստանի իրավարար անկարողությունն այսպիսով ընդգծվում է Կովկասյան շրջանում արևմտյան ներգրավվածության վերջին շրջանի հրապարակային զգալի ակտիվացման պայմաններում, եւ դա արձանագրում է ՄԱԿ ԱԽՄ մշտական անդամ եւ ՄԽ համանախագահ Ֆրանսիան։ Ֆրանսիացի նախարարի խոսքը տվյալ դեպքում մեծ կշիռ ունի, քանի որ Հայաստանի դեմ սեպտեմբերի 13-ից 14-ի ագրեսիայի կապակցությամբ ՄԱԿ ԱԽՄ նախագահող Ֆրանսիան նախաձեռնել է քննարկումներ, ինչը տապալվել է Ռուսաստանի կողմից։ Այսպիսով նախարարի խոսքը մեղադրանք է Ռուսաստանին, որն անկարող է ոչ թե պարզապես անկարողության, այլ խիստ որոշակի նպատակներով հակառակ պարագայում ռդնկ օգտագործել ՄԱԿ ԱԽՄ քննարկումների իր իրավարարի հավակնությունը պահելու համար։ Սա միջազգային մակարդակով առաջին ուղիղ մեղադրանքն է Ռուսաստանի։ Իհարկե դժվար թե Ֆրանսիան աշխարհի այլ
առաջատար պետությունները չգիտեն, թե որն է Ռուսաստանի նպատակը եւ ինչ ծրագիր է իրագործում Հայաստանին, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը ոչ միայն իրավարար չէ, այլև այդ ծրագրի հեղինակն է։ Պրոքսի թուրքերի ներխուժումների միջոցով սեպտեմբերի 13-ից 14-ի ներխուժումները նախաձեռնելով Ռուսաստանն արագացնում էր այդ ծրագրերի իրագործումը։ Ուկրաինական ճակատում անհաջողությունների ֆոնին դրանք ավելի էին արագացվելու, նպատակը նույնն է՝ Կովկասից Ռուսաստանի Դաշնության հեռանալուց հետո Հայաստանը չպետք է մնա։ Այս իրողությունները հայ հանրության ավելի լայն շերտերին է հասուդառնում։ Միաժամանակ ռուսանպաստ քաղդասը եւ խաժամուժը արևմտամետի պիտակով ռուսական ագենտուրան եւ պարզապես օգտակար ապուշները ուժգին արշավ են սկսել արևմուտքը մեզ չի օգնելու արևմուտքը ուզում է դուրս բխել Ռուսաստանին, Հայաստանը միևնույն է ոչ մի երկ եւ այլ ընտրանք չունի ռուս-թուրքականին եւ այլն։ Նպատակը պարզ է եւ բխում է նույն ռուս-թուրքական ծրագրերից բացառելու որևէ այլ ընտրանք ու հնարավորություն։ Կօգնի արևմուտք, թե չի օգնի, կա հնարավորություն, թե ոչ, այս քննարկումները այլ հարթության մեջ պետք է լինեն։ Մասնավորապես սեփական օրակարգ ձևավորելու եւ միջազգային դերակատարության հայտի հնարավորություններն ու երկերն այստեղ են եւ ներկայիս իրավիճակում որքան էլ տարօրինակ հնչի, առավել բարենպաստ պայմաններ են առաջացել։ Օգնությունը, աջակցությունը, գործընկերությունը կարող են լինել միջազգային քաղաքականության եւ իրողություններին համարժեքության դեպքում։ Անմիջապես նշենք այսպես կոչված խաղաղության օրակարգը, որը դավանում է ԿՊԱ-ական կառավարությունը դերակատարության հայտ չէ։ Ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները։ Հրապարակ կետեմը գրում է։ Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ, տնտեսագիտության դոկտոր, ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանը գրել է։ Բավականին հուզիչ են եւ Փաշինյանի եւ Միրզոյանի ելույթները Աստանայում։ Մանավանդ հայգերիների եւ անհետկորածների մասով։ Այդ ելույթներն ուղղված էին ներքին լսարանին ու նախ եւ առաջ գերիների եւ անհետկորածների հարազատներին։ Սիմոնյանն էլ էր հավես։ Ադրբեջանցիք մեզանից երկու անգամ շատ կորուստ են տվել, 401 մարդ, բայց արի ուտես, որ ոչ մի ադրբեջանցի գերի չունենք։ Մաքուր են աշխատել, թե ինչ որ տհաս հրաման է տվել։ Հանկարծ ադրբեջանցիներին գերի չվերցնեք։ Իդեպ ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները։ Ինչ եղան 2021 թվականի նոյեմբերի ազերի գերիները։ Գլուխներս հարթուկելու եւ դրսերում սրան նրանից օգնություն մուրալու փոխարեն գերիներին պահեք եւ մեր տղերքի հետ փոխանակեիք։ Ալիևի ցինի կարձագանքը Էմանուել Մակրոնի հայտարարությանը armblog.info.com գրում է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պատասխանել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարությանը։ Նա նշել է, որ Բաքուն այլևս հնարավորություն չի տեսնում, որ Ֆրանսիայի կառավարությունը նման վերաբերմունքով որևէ դեր խաղա Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման գործում։ Այս մասին նա հայտարել է ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի նիստում ելույթի ժամանակ։ Ադրբեջանը համաձայնել է քարակողմ հանդիպում անցկացնել։ Այդ ֆոնդ Ֆրանսիայի նախագահի մասնակցությամբ, թե Ֆրանսիան կապ չունի Ադրբեջանի եւ Ֆրանսիայի հարաբերությունների հետ։ Ֆրանսիան որպես Միսկի խմբի համանախագահ այո միջնորդական առաքելության մանդատ ուներ, բայց քանի որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է, Միսկի խմբի ծառայությունների կարիքը չկա։ Ինչ վերաբերում է Եվրոպական խորհրդի նախագահի մասնակցությանը, ապա ինչպես գիտեք, արդեն մի քանի երկկողմ հանդիպումներ են տեղի ունեցել Բրյուսելում եւ մենք սկզբունքորեն միշտ աջակցել ենք Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման հարցում Եվրամիության ջանքերին։ Ալիևը վիրավորական անընդունելի սուտ ու սադրիչ է համարում Մակրոնի հայտարարությունը։ Դրանք տպագրված են, բոլորը կարող են տեսնել։ Այդ հայտարարություններով նա Ադրբեջանին մեղադրեց սարսափելի պատերազմի մեջ։ Դրանով իսկ փաստերը շահարկելով փորձեց մոլորեցնել ֆրանսիական եւ համաշխարհային հանրությանը։ Նա նաեւ տենդենցային հայտարարություններ արեց Ռուսաստանի Դաշնության դեմ։ Այն է, Ռուսաստանը խաղաց ադրբեջանական խաղը։ Որքանով է քաղաքականապես կոռեկտ, որ մեծ երկրի նախագահը կիրառի փողոցային լեքսիկոնը, թող որոշի ֆրանսիական հանրությունը նշել է նա։